Ինչ եք անելու, ինչ գործողություններ։ Հարգելի հետևորդներ, նշենք, որ այստեղ քաղաքացիներին զգուշացվեց, ճանապարհ չի փակվելու, հակառակ դեպքում ոստիկանությունն իր անելիքն անելու է։ Իհարկե չծանուցվեց, թե կոնկրետ ինչ են անելու, սակայն ասացին, որ կարող են բողոքել մարդիկ, բողոքարկել, եթե ոստիկանության որոշումն իրենց համար իրավաչափ չլինի կամ իրենք չընդունեն։ Փողոցենքում, հա, խնդրում եմ։ Փողոցենքում անցեք, ոստիկանության ծառայողները անցնեն իրենց ծառայության իրականացմանը։ Փողոցը բացեք։ Առանց հրելու։ Փողոցը բացեք, դե նորմալ բացատրելու, նորմալ բացատրելու։ Բոլորին բացատրում եք, խնդրում եմ, ներկում եմ։ Հա, այսօր քաղաքացիներին ճանապարից հեռացնում են։ Ինչ առաջին ավարտելուց հետո ես կպատասխանեմ։ Որ ավարտի։ Ավարտելուց հետո ծառայությունը, սեսկում եկեք, հա, խնդրում եմ։ Նշենք, որ տավուշցիները եկել են այստեղ փակելու դեպի Բագրատաշենի անցակետ տանող ճանապարհը։ Նկատում եք, որ այստեղ բազմաթիվ կարմիր բերետավորներ եւ ոստիկանական ուժեր կան, որոնք իրենց ծառայությունն են իրականացնում։ Հենց սկզբից Բագրատ Սրբազանին զգուշացվեց, որ որևէ կերպ թույլ չեն տալու ճանապարհը փակել։ Ինչպես նկատում եք, բավականին կարմիր բերետավորներ կան տարածքում, ոստիկանները իրենց ծառայությունն են իրականացնում եւ քաղաքացիներին զգուշացին, որ որևէ վարկյան թույլ չեն տալու ճանապարհը փակ պահել։ Ներողություն եմ խնդրում։ Այ ժողովուրդ։ Ժողովուրդ, մի րոպե։